ով է գլխավորելու Սերժ Սարգսյանի հանձնարարությամբ ձևավորվող միասնական քնչական մարմինը։ Հայաստանի Հանրապետության նախկին գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանը, ով ապահովում է կառույցի իրավական կողմը, չցանկացավ ժամանակից առաջ ընկնել և կանխատեսումներ անել։ Հետագայում կաշխատենք, կտեսնենք։ Հայաստանում միասնական քնչական մարմնի մասին օրենքը ուժի մեջ կմտնի 2014 թվականի հունվարի 10-ից, իսկ այսօր տեղի ունեցավ նախագծի աշխատանքային վերջին քննարկումը։ Խմբի անդամները վստահեցնում են, Հանրապետությունում առկա 5 քնչական մարմինների նախաքննության աշխատանքը պետք է լինի միասնական։ Երկրորդ խնդիրը դա քնչական մարմինի աշխատակիցների կամ քնչական կոմիտեի ծառայողների անկախության ապահովման գաղափարն է։ Քնչական մարմինների բոլոր ծառայողները, բացի ղեկավարից և տեղակալներից, պետք է անցնեն պարտադիր տարեկան վերապատրաստում արդարադատության ակադեմիայում։ Այսօրվա քննարկմանը ներկա են նաև միջազգային փորձագետներ, որոնք մասնակցել են նախագծի մշակման աշխատանքներին։ Եվրամիության խորհրդատվական խմբի փորձագետ Սթիվ Թոմանը առաջին հերթին կարևորում է նորաստեղծ միասնական քնչական կոմիտեի անկախությունը։ Այս կառույցում աշխատող քննիչները իսկապես իրենց զգալու են անկախ, իրենց որոշումները կայացնելու մեջ։ Նախկին գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանն էլ իր հերթին վստահեցրեց, որ միասնական քնչական մարմինը կլինի ենթադրյալ բոլոր, այդ թվում նաև քաղաքական ազդեցություններից անկախ։